Պարոն Թովմասյան, քանի որ դուք նաև Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ եք, Նիկոլ Փաշինյանի այս որոշումները, գործողությունները եկեղեցու հետ կապված ինչպես եք մեկնաբանում, պատարագների ա որոշել մասնակցել, կոչ է անում գնալ պատարագների, որտեղ Մայր Աթորի կողմից կարգալույծ հռչակված քահանան է պատարագ մատուցում։ Պատարագին ես ինքս էլ եմ մասնակցել եւ բացառապես դրական եմ դրան վերաբերվում, ասեմ ինչ տեսանկյունով, որ եթե գոյություն ունեն կարգեր եւ կանոններ, բոլորս ենք պարտավոր հետեւել այդ կարգերին եւ կանոններին, այդ թվում եւ պետական պաշտոնյաները, այդ թվում եւ եկեղեցական հայրերը։ Իսկ ինչ կարգ ու կանոնի մասին է խոսքը, եթե կարգալույծ է եղել տվյալ քահանան եւ եկեղեցին է դա որոշել։ Կարգալույծ է եղել տվյալ քահանան, տվյալ քահանան այդ պարագայում այնտեղ իր պարտականություններն էր կատարում, մատուցեց շատ բավականին հագեցած ծառայություն, որին մենք մասնակցեցինք եւ շնորհակալ ենք իրեն դրա համար։ Բայց դա անօրինական չէ, երբ եկեղեցին Կարծում եմ ոչ։ Եթե իմ կարծիքն եք հարցնում, եթե իմ կարծիքն եք հարցնում, եթե Փաշինյանը կոչ անում։ Կներեք, այստեղ հարցը կոչին չի վերաբերում, եթե իմ կարծիքն եք հարցնում, պատարագ է մատուցել համապատասխան սպասավոր, որին մենք մասնակցել ենք եւ կրկնում եմ, շնորհակալ ենք իրեն։ Այսինքն դուք էլ չեք հարգում եկեղեցու որոշումը։ Ես պատարագին բոլոր կիրակիներին չեմ մասնակցում, բայց բավականաչափ հաճախ այցելում եմ մեր այն եկեղեցին, որի մոտ ես բնակվում եմ։ Խոսքը այս կիրակի պատարագի մասին է, այսինքն Հովհաննավանքում հնարավոր է մասնակցեմ։ Փաշինյանը ասի գնալու եք։ Ես կրկնում եմ, որ ես իմ կամքով, իմ ցանկությամբ մասնակցում եմ այն պատարագներին, որին որ ցանկանում եմ մասնակցել։ Չեմ կարող ասել, դեռ պլաններս մշակված չի, բայց հավանաբար կմասնակցեմ։ Դա անհարգանք չէ եկեղեցու որոշման։ Ես արդեն նշեցի, որ կարծում եմ, որ ոչ, անհարգանք չէ, որովհետև դե հիմա կներեք, ես չեմ կարող իմ հավատամքը բացատրել, որովհետև ես մասնակցում եմ այն պատարագներին, որին ցանկանում եմ մասնակցել, եւ իմ կարծիքով դա անհարգանք չէ որևէ բան նկատմամբ։ Լսում եմ։ Նախաձեռնությանը դուք եք միացել։ Այդ որ նախաձեռնությունն է, Նարեկ ջան։ Նիկոլ Փաշինյանն է ասում, Վեհարանը վեհին։ Դե ես կարծում եմ, որ Վեհարանը պետք է այն կարգավիճակում լինի, որ կարգ ու կանոնը եւ ամեն ինչը պահպանված լինեն սահմանված ընթացակարգերին համաձայն։ Դուք խոստացել էիք, որ լսում եմ ձեզ։ Նիկոլ Փաշինյանը նախորդ հարցուպատասխանի ժամանակ նշում էր, որ եկեղեցիները իրենց գույքերով, տարածքներով պետությանն է, որոնք անհատույց օգտագործման իրավունքով տրվել է Մայր Աթորին, բայց հետո լրագրողները բացել էին այդ Հովհաննավանքի օրինակով, ցույց էին տալիս, որ կադաստրի թղթով, ինչպես սիրում է Նիկոլ Փաշինյանն ասել, Մայր Աթորին է պատկանում, օրինակ, Հովհաննավանքը։ Ես ձեր հղումները իհարկե չեմ հասկանում, ինչպես սիրում է ասել, եթե դուք կոնկրետ հարց ունեք, խնդրում եմ ձեր հարցը, առանց որևէ հղումների, լսում եմ ձեզ։ Իրենց գույքերով, հողերով, հա, Ուրեմն Խորհրդային Միության փլուզումից հետո հողի սեփականատեր հանդիսացել է բացառապես Հայաստանի Հանրապետությունը։ Եվ Խորհրդային Միության փլուզումից հետո ընդունված օրենքներով, կարգերով, հողային օրենսգրքով տրվել է համապատասխան իրավունքներ, այդ թվում եւ բոլորիս, այդ թվում եւ մեր բոլորիս ընտանիքներին, ովքեր որ Խորհրդային Միության փլուզումից հետո ստացել են գյուղատնտեսական հողեր, ստացել են համապատասխան տնամերձ հողամասեր։ Եւ համապատասխանաբար, այո, բոլոր հողերը Խորհրդային Միության փլուզումից հետո եղել են Հայաստանի Հանրապետության սեփականություն եւ Հայաստանի Հանրապետության կառավարություն եւ օրենսդիր մարմինն է որոշել, թե հողերի բաշխումը ոնց է տեղի ունենալու։ Այդ թվում եւ հիմա դուք նշեցիք Հովհաննավանքը, ես կարող եմ ասել, որ Հովհաննավանքի համար եւ շենքի եւ հողամասի վերաբերյալ եղել է կառավարության որոշումներ եւ բացառապես այդ որոշումներն են հիմք հանդիսացել, որ այդ գույքը, անշարժ գույքը փոխանցվել է Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Հարցս հստակեցնեմ, ումը սեփականությունը ում էր պատկանում, եկեղեցուն թե պետությանը։ Ես հիմա չեմ հիշի, հենց դետալային ասեմ ինչի համար, որովհետև կարող է օգտագործման իրավունքով է փոխանցված։ Չէ, սեփականություն է։ Տեսեք, էլի եմ ասում, կարող է շինությունն է սեփականություն գրված, բայց հողը դա այլ կարգավորումների է տրվում։ Եվ դրա համար եմ ասում, ես եթե ձեզ հետաքրքիր է, մենք կարող ենք ուսումնասիրել եւ դետալային պատասխանել համաձայն։ Կարծում եմ բավականին, եթե չեմ սխալվում, 600 կամ 700 միավոր անշարժ գույք կա, եթե չեմ սխալվում կոնկրետ, որովհետև դուք հիմա կոնկրետ եթե թվերին հարց տաք, ես պետք է խնդրեմ ձեզ առանձին հարցադրում անեք, որին պատասխանեմ։ Մի դիտարկում էլ այս թեմայով, իսկ ազատված է եկեղեցի գույքահարկի եւ նմանատիպ։ Ուրեմն ըստ օրենսդրության առկա են եկեղեցապատկան այնպիսի օբյեկտներ, որոնք ազատված են գույքահարկից եւ հողի հարկից, բայց կան նաեւ այնպիսի գույքեր, որոնք որ վճարում են այդ հարկը։ Որոնք ազատված են հարկերից։ Բիզնես, կներեք, չեմ կարող հենց հիմա չեմ կարող ասել, որովհետեւ դետալային ձեր հարցը վերաբերում է կոնկրետ օբյեկտի, ես մեծ հաճույքով յուրաքանչյուր նման հարցի գրավոր կպատասխանեմ։ Քանի որ հարստության մասին, ձեր առանձնատան մասին եմ ուզում հարցնել, դուք Նորքում բավականին մեծ այսպես առանձնատուն։ Իսկ կներեք, ես այդ առանձնատունը, չէ, կներեք, դուք հիմա պաշտոնյա եղած ժամանակ հայտարարագիրը լրացված է, խնդրում եմ բացեք հայտարարագրից նայեք։ Հարգելիներս, ախր ինչ կապ ունի, ինչը պատմեմ, 2019 թվականին, երբ որ պաշտոնի նշանակված չեմ եղել, աշխատել եմ, ոնց ասֆալտապատման տեխնիկական ընկերությունում էի։ Բիզնես ունեիք այսինքն։ Ոչ, սխալ եք մեկնաբանում։ Ես միշտ մասնագիտական ոլորտում ծառայություններ եմ մատուցել, եղել եմ ամբիոնի վարիչ, դասախոսել եմ։ Կներեք, հարգելիներս, ամեն ինչ հայտարարագրված է, խնդրում եմ, բացեք եւ կարդացեք։ Լավ, մի հարց հետ կապված է, հայտնի ծեծի թեման դեռ չի փակվել եւ ուզում ենք հասկանալ, դուք ինչ կարգավիճակ ունեք այս պահին։ Դրա վերաբերյալ ես շատ մանրամասն հարցազրույց եմ տվել կառավարության շենքում, մանրամասն բացատրություններ եմ տվել դրա վերաբերյալ։ Ես հրավիրվել եմ հարցաքննության, դետալներ չեմ կարող բացահայտել, եթե ցանկություն ունեք դետալներին ծանոթանալ, դիմեք։ Ինչ կարգավիճակով եք հիմա դուք մասնակցում եք։ Ես հրավիրվել եմ հարցաքննության, մնացած վերաբերյալ ես չգիտեմ, իրավաբանորեն ես իրավունք ունեմ տեղեկատվություն ձեզ փոխանցել, թե ոչ, կարող եք դիմել քննչական մարմնին, իրենք ձեզ մանրամասն կպատասխանեն։ Թովմասյան, մի հարցի հետ կապված կուզեի անդրադառնալ, Կիրանցի այդ սահմանազատումը, որ եղավ, հետո հայտարարվեց նաև դուք էլ Դրա վերաբերյալ էլ ձեզ էլ բազմաթիվ անգամներ հարցազրույց եմ տվել։ Անճշտությունների մասին էիք դուք ասում, հետո նաև ասացիք, որ այդ ուղղությամբ աշխատանքներ են տարվում այդ անճշտությունները վերացնելու։ Հիմա քանի որ առաջիկայում էլի սահմանազատում է լինելու եւ այլն, շարունակվում է գործընթացը, ուզում եմ հասկանալ հատկապես այն հատվածներում, որտեղ որ Ադրբեջանի հետ սահման է, Հայաստանի սահմանին, այդ հատվածներում կան տեղեր, որ մարդիկ ունեն վկայականներ, բայց եթե սահմանազատում լինի, կրկին կկանգնեն նույն խնդրի առաջ։ Անշարժ գույքի վերաբերյալ ձեր յուրաքանչյուր հարցին ես կկարողանամ պատասխանել այն ժամանակ, երբ որ նույնականացված տվյալ ինձ ասեք։ Ես հիմա ասենց վերացական չեմ կարող պատասխանել։ Անշարժ գույքի, նայեք, կադաստրային քարտեզների մեջ առկա են բավականաչափ սխալներ, դրա վերաբերյալ կա կառավարության որոշում եւ այս պահի դրությամբ նաև մենք մշակում ենք օրենք, գույքի գրանցման օրենքի մեջ փոփոխությունների փաթեթ, որը կոնկրետ անդրադարձ է կատարում կադաստրային քարտեզների սխալներին։ Դա գաղտնիք չէ, բոլորին էլ պարզ է եւ հասկանալի, որ նման խնդիրներ կան, բոլորս էլ մեր առօրյայում հանդիպում ենք։ Դեպքը, երբ որ կբացահայտվի, դեպքը կուսումնասիրենք, կպատասխանենք։ Խնդրում եմ էլի, ժողովուրդ ջան, լսում եմ ձեզ, հա։ Սահմանագծման թեմայով, մասնավորապես անկլավների հետ կապված, կադաստրի կոմիտեն ունի բավականաչափ իրավական բազա, որպեսզի ապացուցի, որ դրանք մեր են պատկանում եւ նաև վիճելի որոշ տարածքների հետ։ Հարգելիներս, տեսեք, կադաստրի կոմիտեի գործառույթները հստակ նկարագրված են կանոնադրությամբ։ Կադաստրի կոմիտեն որևէ իրավական պարզաբանում, որևէ փաստաթղթի վերաբերյալ տալիս է միայն այն ժամանակ, երբ որ դա իր գործառույթների շրջանակում է։ Ձեր տրված հարցին, կներեք, ես չեմ կարող պատասխանել այն իմաստով, որ ինձ նման դեպք հայտնի չէ, քանի որ գործառույթային տրամաբանության մեջ մենք չունենք որևէ նման տեղեկատվության պարզաբանում տալու հնարավորություն։ Մենք հանձնաժողովի, մենք մեր իմ տեղակալը հանձնաժողովի անդամ է, ակտիվ մասնակցում է, եթե որևէ պարզաբանում տալու հնարավորություն ու կարիք լինի, ապա հանձնաժողովի անունից համապատասխան պաշտոնյաները հայտարարություն կտան։ Այսինքն ենթադրվում է, որ մի օր այո ձեզ այդ հարցով դիմելու անհրաժեշտություն։ Ես հիմա էլի եմ ասում, նայած ինչ հարցի մասին է խոսքը, եթե հանձնաժողովը աշխատանքների ընթացքում կգտնի մի կետ, որը որ կադաստրի կոմիտեի գործառույթների կվերաբերվի, մենք մեր պարտականությունները միշտ կատարում ենք բարեխիղճ ձևով։ Պարոն Թովմասյան, եւ արդյոք քննարկում է կառավարությունը ինչ-որ գույքեր Մայր Աթորից վերցնել, թե ոչ։ Ուրեմն կառավարության օրակարգում է, Հայաստանի Հանրապետությունում սեփականաշնորհման ընթացակարգում թույլ տրված խախտումներով բոլոր գույքերի նկատմամբ ուսումնասիրություն իրականացնել, որը դուք այսօր էլ տեսնում եք, հատիկ առ հատիկ Հայաստանի Հանրապետության վերադարձվող գույքերին, բոլոր կներեք, ես ուզում եմ շարունակեմ, խնդրում եմ, հարցը ըստ էության եմ պատասխանում։ Բոլոր այն դեպքերը, որի ժամանակ, որի շրջակայքում թույլատրվել է օրենսդրական խախտումներ, այդ բոլոր դեպքերը պետք է ուսումնասիրության առարկա դառնան եւ դառնում են, անկախ դրանից, թե ինչ գույքի է դա վերաբերվում։ Մեկ ուրիշ հարց է, որ մենք պետք է կարգավորենք օրենսդրական խնդիրները, որոնք նախկինում թույլ են տրվել, եւ դրանից հետո արդեն առանձին-առանձին որոշումներ կայացվեն։ Այսինքն եկեղեցին հետ վերցվի, ինչ արվի, պետական գույքի կոմիտեին կցվի։ Բայց հիմա դուք այդ հարցը որ տալիս եք, որևէ նման դեպք էս պայծրությամբ ձեզ հայտնի է։ Ձեզ հայտնի է։ Դուք որ ասացիք բոլոր դեպքերը։ Եթե կբացահայտվեն նման դեպքեր, առանձին, ես չեմ կարող ասել, դիմեք լիազոր մարմնին, կասեն արդեն, թե եկեղեցին ինչ կան։ Իսկ դուք միայնակ եք գնացել Հովհաննավանք, թե նաև հրահանգել եք ձեր աշխատակիցներին, որտեղ Բացարձակապես միայնակ եմ գնացել, համայնքներից, բոլորին ասել, պատասխանեցի ձեզ արդեն։ Դժգոհ է եղել, Ես նման բանից տեղյակ չեմ, հավաքված է եղել այնտեղ շատ հավատացյալներ, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հավատավորներ, բազմաթիվ մարդիկ են այնտեղ եղել, իսկ ես այնտեղ գնացել եմ բացառապես միայնակ։ Եկեղեցում քաղաքական հավաք չէր, երբ կոչ Ոչ, ոչ, եկեղեցում աղոթք էր։ Դուք չեք լսել։ Իսկ ծափահարությունը որևէ ձևով արգելված է։ Իհարկե, եկեղեցում չեն Կներեք, կրկնում եմ, իսկ որտեղ է գրված, որ որևէ ձևով արգելված է ծափահարությունը, եթե մարդու ցանկություն է որևէ բան ծափահարելը։ Դե կներեք, դե կներեք, դե կներեք, դե կներեք, կրկին անգամ ուզում եմ ասել, յուրաքանչյուր մարդ ազատ է կատարել այն, ինչը որ ինքը ցանկանում է կատարել, պահպանելով օրենսդրությունը։ Նույնիսկ եկեղեցու ներսում Կներեք, ես նման բան չեմ տեսել։ Չեք տեսել։ Ոչ։ Չեք տեսել, որ քաղաքացու բերանը փակում։ Չեմ տեսել նման բան։ Ստեփան Ասատրյան, Ստեփանա, Կներեք, կներեք, չեմ տեսել եւ խնդրում եմ ավարտենք։ Հարգելիներս, հիմա ես լսեք, էլի, խնդրում եմ, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Հա ջան։ Ո՞վ է հունից դուրս գալիս, Նարեկ ջան։ Ես շատ հանգիստ պատասխանել եմ ամեն անգամ, կներեք, կներեք, խոսում եմ, մի ընդհատեք։ Ամեն անգամ, երբ որ դուք ինձ կանգնացնում եք հարցազրույցի, ես շատ համբերատար կանգնում եմ, պատասխանում ձեր յուրաքանչյուր հարցին, վերջում դուք մի հատ նմանատիպ ռեպլիկ եք բացում, ինչու եք դուրս գալիս հունից։ Որտեղ տեսաք, որ ես հունից։ Դուք տեսել եք որևէ ժամանակ, երբ որ ես հունից դուրս եմ գալիս։ Հարգելիներս, նման բան գոյություն չունի, համբերատար պատասխանել եմ յուրաքանչյուր հարցին, հիմա պետք է անցնեմ իմ աշխատանքին։ Շնորհակալություն եմ հայտնում, լսում եմ ձեզ։ Պարոն Թովմասյան, քանի որ գույքերի թեման արծարծվեց, թույլ տվեք հարցնել։ Եկեղեցականներից, հոգևոր սպասավորներից շատ են մարդիկ, սուբյեկտներ, որոնք գույքեր ունեն, մասնավորապես ապօրինի ծագման։ Գիտենք, որ Տեր Նավասարդ արքեպիսկոպոս Կոճոյանի գույքի օրինականությունը վիճարկվում է դատարանում։ Ես կարգավիճակում գտնվող այլ եկեղեցականներ կան, որոնց գույքը Տեսեք, ես նայեք, ես տեղեկատվություն չունեմ նախ եկեղեցականների վերաբերյալ, այսինքն եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, աշխատավայրը, որպես այդպիսին կադաստրի կոմիտեին հայտնի չէ։ Եթե դուք գիտեք որևէ սուբյեկտ, սուբյեկտի վերաբերյալ հարցման ժամանակ տեղեկատվությունը, եթե ազատ է, տեղեկատվությունը կադաստրի կոմիտեն համապատասխան տեղեկանքով տրամադրում է այդ տեղեկատվությունը, բայց աշխատավայրերի վերաբերյալ կադաստրի կոմիտեում ինֆորմացիա չկա այս պահի դրությամբ։ Ես ձեզ համար հատուկ կարող եմ ցույց տալ, թե ինչպես Եվ ձեր վերաբերմունքը։ Ինչի վերաբերյալ։ Առանձին կուսումնասիրեմ, առանձին կուսումնասիրեմ, շնորհակալ։